Սենսացիոն փաստեր. Քոչարյանը ոչ միայն ադրբեջանցի է, այլ նաև 2 օր առաջ հանդիպել է իր մտերիմ ընկեր ադրբեջանցու հետ, 100 միլիոն դոլար գումար է խնդրել Փաշինյանին հեռացնելու և ադրբեջանցիներին օգնելու համար։ Մանրամասներ. Ինչպես գիտեք, Ռոբերտ Քոչարյանի արյան մեջ կիսով չափ կա ադրբեջանցու արյոն, և ահա Քոչարյանը, ով այսօր վերադարձել է Մոսկվայից, որտեղ հանդիպումներ է ունեցել հայ օլիգարխների հետ, հանդիպել է նաև իր ադրբեջանցի ընկերոջն ու Քավորին Աբասովին, ով Ալիևի կլանից է և դոլարային միլիարդատեր է։ Քոչարյանի և ադրբեջանցի ընկեր և Քավոր Աբասովի հանդիպումը տեղի է ունեցել նեյտրալ զոնայում։ Քոչարյանն Աբասովից խնդրել է 100 միլիոն դոլար Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելու և ադրբեջանցիներին օգնելու համար։ Ադրբեջանցի Աբասովը 100 միլիոն դոլարի փոխարեն խոստացել է տրամադրել 250 միլիոն դոլար, որից 150 միլիոնը Քոչարյանը պետք է լվանա և հետ վերադարձնի, իսկ 100 միլիոն դոլարով էլ պետք է իշխանությունը փոխի։ Քոչարյանն ասել է, որ ռուսներն իրեն այլևս չեն ուզում, սակայն ինքը եթե շատ փող ունենա, կարող է Հայաստանում իշխանությունը փոխել և Հայաստանը նվիրել ադրբեջանցիներին, ի վերջո իր արյան մեջ էլ կա ադրբեջանցու արյուն։ Ես կամ կլսես կամ քո շիշտոր կեքից մեկը այդ ասացներս քեզ կհասցնի, մի հատ որ խնդրեմ կասես, լովիկ ես, լևոնչիկ ես, չգիտեմ ինչ ես, մի հատ ինձ կասես, ինչ արժանապատվությունից ես խոսում, ինչ արժանապատի վերադարձից ես խոսում, դու երբևիցե ես տարիներ շարունակ, դու երբևից է զգացել ես, դու տեսել ես, գիտես ընդհանրապես առհասարակ այդ արժանապատվությունը ինչա, դուք որ արժանապատվություն ունենայիք, դուք շատ վաղուց ասպարեզից դուրս եկած կլինեիք, դու արժանապատվությունից հանկարծ չխոսաս, դու ավել լավ կլինի կնգատ ձեռը բռնես, երեխեքիդ էլ վերցնես ու Հայաստանից առհասարակ քոչես, էլ չեմ ասում կես հորդ ու մորդ հետ հանդերձ, որովհետև ձեր ընտանիքը մարդկանց արժանապատվությունն է կորցրել տարիներ շարունակ, մարդիկ անարժանապատիվ են ապրել ձեր օրոք ու կապրեին, եթե չլիներ այս հեղաշրջումը, մարդիկ այս տարիների ընթացքում անարժանապատիվ, մենակ նորից եմ կրկմունում, բամփվել են, այ այդ ա եղել մարդկանց ապրելա ոճը։ Կներեք զանգ եկավ, ու հիմա եկել ես արժանապատվությունից ես խոսում, մի հատ էլ հետ էլ հերիք չի, Հայաստան դաշինքը կանը նութ է առածուկրում է այդյում, որ սենց պիտի անենք ժողովուրդը մի հատ ճանապարհ բռնել մեր կարճապետի, բա ում խոսքով գնա, մի հատ այդ եմ ուզում հասկանամ, ժողովուրդը ում խոսքով գնա, ձեր մարդասպանների, թե այս ազնիվ մարդու, ով իրոք այս 3 տարում մենք բազմիցս տեսել ենք ինքը ինչեր է արել Հայաստանի հայ ժողովրդի համար, մենք այդ ամեն ինչը տեսել ենք, ճանապարհների փողը վերցրեցիք, լափեցիք, որ պտի իտոգում ճանապարհներ սարքեիք, ոչ մի բան չարեցիք, ինչ պիտի անեիք ես ժողովրդի համար, ոչ մի բան չարեցիք, թոշակներ չբարձացրեցիք, մանկապարտեզներ չսարքեցիք, դպրոցներ չսարքեցիք, ու հազարավոր լիքը բաներ կարամ թվյարկեմ, այն ինչը, որ դուք չեք արել, դրա փոխարեն գողացել եք, դրա փոխարեն կերել եք, հիմա էլ եկել եք խոսում եք արժանապատվությունից ու ուզում եք վերադարձնեք արժանապատիվ կյանք, ձեր արժանապատիվ կյանքից այսենց կուշտ է ժողովուրդը, մենք ձեր արժանապատվությունը նորից եմ կրկնում, տեսել ենք, դու ինչ անարժանապատիվ մարդիկ եք եղել, որ Հայաստանի Հանրապետությունում այս մի փոքր պետությունում սարքել եք մարտի 1 ու հոկտեմբերի 27, Լևոնչիկ, դու չգիտես պապատ ինչ ա արել, դու չգիտես, որ պապատա սպարապետի գլուխը կերել, Կարեն Դեմիրճյանի նման մարդու գլուխը կերել, դու չգիտես, որ պապատա մարտի 1 կազմակերպել, դու չգիտես, որ պապատա բանը Ադրբեջանի նախագահների հետ լավ հարաբերությունների մեջ եղել, այդ դու որը չգիտես, եթե ուղեղիդ մեջ այդ ամեն ինչը չի տեղավորում, դու արխային ասա մենք ես այդ օրերը կհիշացնենք, դու ասա մենք ոչ մի բանից չենք վախենում ու չունենք էլ վախենալու, որովհետև այն ինչ խոսում ենք, մենք խոսում ենք այս ժողովրդի համար, այս ազնիվ ժողովրդի համար, մեր երեխեքի համար ենք խոսում, ասա մենք ուղեղի ծալքերը հետ կբերենք, կհիշես ինչ էր արել պապատ,
ու ինչեր են արել ձեր թմակիցները։ Այսօր հիմա եկել եք արժանապատվությունից եք խոսում։ Այս ժողովուրդ ջան, չեմ ուզում այդ տականքներից, այն որ այնքան եմ զզվում իրանցից, չեմ էլ ուզում մի տար ավել իրանց մասին խոսամ։ Այդ որ մեկը չգիտենք իրանց արածնու ապրածնու այդ ինչը, որ մեկ չգիտենք, իրանք տականքներ են, տականքներն են, տականքել չես արա իրանց ասես։ Իրանք են մարդիկ են ժողովուրդ, որ նրանք չգիտեն այս մեր աղքատ ազգը, միջին ապրող մարդիկ, նորմալ ապրող մարդիկ, ոչ մեկ չգիտի ինչ ենք մենք ապրե, ինչ ենք զգացե։ Գիտեք, խի չգիտեն, մի պարզ պատճառով, որովհետև իրանք մեր հաշվին փողեր են դիզել, իրանք մեր հաշվին դղյակներ ու չգիտեմ ինչեր են կառուցել, իսկ մենք մեր այս ազնիվ արդար ժողովուրդը, ովքեր որ մենք մեր քրտինքով ենք աշխատել, իրանք չգիտեն այդ տանջանքը ինչ ա նշանակում։ Անգամ իրանց մարդկանց քսի են տվել այս խեղճ գյուղացիների վրա, արդեն այդ իրանց մարդիկ սկսել են այսօր թարսա ժողովուրդ, այնքան են զանգում, քսի են տվել այդ խեղճ գյուղացիների վրա, այն ինչ որ իրանք գյուղացիներից են սնվում, իրանք այդ ամեն ինչը սկսել են հիմա էլ գյուղացիներին մեղադրել, որ գյուղացիներն են գնացել ընտրել վարչապետին, գյուղացիներն են սենց արել, բայց ինչ պիտի անեին, արդար քրտինքով ապրող մարդիկ էին, ինչ, պտի ձեր նման միլիարդները տակը դրած լներ, որ ձեր բյուջեին կպած լնեին, տենց հելնեիք ձեզի ճղեիք, որ մեկս չգիտենք ձեզ, այն որ ասեցի Բաղրամյանում 12,000 շներ հավաքվել են մի տեղ, սաղ բանը խառնվան իրար, բանը, յա, ոնց կլնի, մեզի սաղից շունը ասեն, բայց ձեզ ինչ ասենք, որ հաստավզերիտ, որ մեկի տեսնում էինք սաղիտ վզերին հաստ ջնջիլները, ամեն մեկը ձեր լեքսուսներով ու մերսեդեսներով ու բանը աուդիներով կանգնած եկել էիք Բաղրամյանը սարքել էիք քյաբաբնոցների ու խորովածանոցների տեղ, ու չեք մոռացել, չէ, հիշում եք, չէ, ձեր երկու երաժշտությունը, զոհվածների մասին մտածողները Բաղրամյան պողոտան սարքել էին բանը, Փարվանա ռեստորանը, երաժշտությունը քոքել էին ու հլե դրա հետ մեկտեղ էլ զոհված զինվորների ծնողներին էին վիրավորում։ Այդ ամեն ինչը հանգարց դուք չմոռանաք, որովհետև մենք չենք մոռանում, եթե դուք մոռանաք, մենք ձեզ ամեն օր էտի կհիշացնենք, ու ատենց դրան շարունակող լիքը բաներ, որ դու կարել եք այս ժողովրդի հանդեպ։ Հիմա դու Լևոն, դու Քոչարյան, դու Սերժ ու ձեր թայֆեն իրանք չունեք խոսալու այս ազնիվ ու արդար ժողովրդից առել եւս ձեր այդ լկտի մասային քսի տալ գյուղացիների վրա, դուք իրավունք չունեք, բացարձակ իրավունք չունեք, որովհետև դուք տարիներ շարունակ այս ժողովրդին մենակ ցույց եք տվել ձեր անտարբերությունը, դուք ցույց եք տվել ձեր առհամարանքը թե գյուղացու նկատմամբ, թե սովորական քաղաքացու նկատմամբ, դուք այդ ամեն ինչը ցույց եք տվել այդ ձեր երկիչ երկչույներին, որ հիմա խի լապից կտրվել են, պտի երկու կոպեկ հարկեր վճարեն, որ այդ հարկերն էլ գնա բանակայիններին, գնա թոշակառուներին, գնա այն մնացած ինչ-որ մի բարելավման, բան արդեն քամակները ճղում են, բա սովորեք, չէ՞։